Հայաստանում Եվրոպական Միության պատվիրակությունը հայտարարում է բարեփոխումների իմ ալբոմը երիտասարդական մրցույթ։ Մասնակցեք մրցույթին մինչև մայիսի 20-ը և շահեք ուղևորության տոմս դեպի Եվրոպա։ Մանրամասների համար այցելեք Europe Day in Armenia Facebook page և կայք կամ զանգահարեք 094 44 33 36։ Ողջույն, Եվրոպան այսօր հաղորդումը դարձյալ ձեզ հետ է։ Մեր այս ամսվա հանդիպումը նախատեսվածից մի փոքր շուտ եկավ, և դա իհարկե պատահական չէ։ Մենք սիրով ուզում ենք ձեզ հրավիրել Եվրոպայի օրվա տոնակատարություններին, որոնք բազմազան միջոցառումներով, հանդիպումներով և մրցույթներով արդեն մեկնարկել են և կշարունակվեն ինչպես Երևանում, այնպես էլ Գյումրիում։ (1985) թվականից Եվրամիության անդամ բոլոր երկրներում մայիսի 9-ը նշում են որպես Եվրոպայի օր։ 2006 թվականից միասնական Եվրոպայի օրը տոն է դարձել նաև Հայաստանում։ Այժմ դիտենք մի շատ հետաքրքիր տեսանյութ ստեղծագործական քննարկման մասին, որը նախորդ շաբաթ անցկացվեց Եվրոպայի օրվա միջոցառումների շրջանակներում։ Սա սովորական արտադրամաս է, սակայն 2 օր անընդմեջ այս արտադրամասի անշուք պատերը կտավ էին դարձել այս մի խումբ երիտասարդների համար։ Նրանք ներկայացրին 2 օրտևած գործնական դասին ձևավորված արտ ինստալացիայի գաղափարն ու ընթացքը, հանրային տարածքներում արվեստի ստեղծման տեխնիկան։ Եվրոպայի արվեստը ես մենակ իմ մեջ չեմ տեսնում, Եվրոպայի արվեստը տեսնում են իրենց մեջ, կարծում բոլորը, որտեվ եվրոպական մշակույթը շատ մեծ ազդեցություն ունի մյուս բոլոր մշակույթների վրա։ Մենք եւ դա չի վերաբերում միայն գեղանկարչյանը, երաշտյանը կամ ընդհանրապես։ Հայաստանում Եվրոպական Միության պատվիրակությունը Եվրոպայի օրվա միջոցառումների շրջանակում կազմակերպել էր հանրային տարածքների փոխակերպումը խորագրով քննարկում։ Նախաձեռնության նպատակն էր ներկայացնել Եվրոպական նորարարական արվեստի և քաղաքային միջավայրերի միտումներն ու դրանց շուրջ քննարկում ծավալել։ Քննարկմանը մասնակցում էին արվեստագետներ, նկարիչներ, ճարտարապետներ, ուսանողներ և բոլոր նրանք, ում հետաքրքրում է նորարարությունն ու քաղաքային միջավայրը ձևավորող էքսպերիմենտալ արվեստը։ Հանդիպմանը ներկա էր նաև Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար Տրայան Հրիստեան, ով ողջունեց երիտասարդ արվեստագետների նորարարական նախաձեռնությունը և գաղափարները։ Այս քննարկումը Եվրոպայի օրվա տոնակատարությունների նվիրված առաջին միջոցառումն է։ Եվրոպայի օրը առիթ է նշելու Եվրոպայի ստեղծումը, որը հանգեցրեց խաղաղ հարաբերությունների հաստատմանը և մայրցամաքի հետագա զարգացմանը։ Մայիսի 9-ը դարձել է Եվրոպայի խորհրդանիշը, և դա լավ առիթ է նաև կազմակերպելու տոնակատարություններ, որոնց ընթացքում Եվրոպան ավելի է սերտանում իր քաղաքացիների և հարևանների հետ։ Եվրոպայի օրվա միջոցառումները մեկնարկում են այսօր և տևելու են մինչև մայիսի 26-ը։ Արտ ինստալացիայի մասին պատմող անիմացիան հանրության կներկայացվի մայիսի 24-ին Հյուսիսային պողոտայում Եվրոպայի օրվա տոնակատարությունների շրջանակում կազմակերպող լույս գիշեր ներկայացմանը։ Առիթն օգտագործելով, պարոն Հրիստեան ներկաներին հրավիրեց Եվրոպայի օրվա տոնակատարություններին, որոնք տեղի կունենան Հյուսիսային պողոտայում մայիսի 24-ին և 25-ին։ Հայաստանում Եվրոպական Միության պատվիրակությունը հրավիրում է մայիսի 25-ին մասնակցելու Եվրոպայի օրվա բացօթյա տոնակատարությանը։ Տեղեկատվական ցուցահանդես, Եվրոպական մշակույթ, Բալկանյան մեղեդիներ, սպասում ենք մայիսի 25-ին ժամը 4-ին Հյուսիսային պողոտայում։ Մանրամասների համար այցելեք Europe Day in Armenia Facebook page և կայք կամ զանգահարեք 094 44 33 36։ Նախորդ շաբաթների ընթացքում Հայաստանում Եվրոպական Միության պատվիրակությունը ունեցավ բազմաթիվ հանդիպումներ։ Այժմ առաջարկում եմ դիտել պատվիրակության հագեցած օրակարգի մասին պատմող տեսանյութ։ Ապրիլի 30-ին Եվրամիության խորհրդատվական խումբը Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի հետ համագործակցությամբ կազմակերպել էր կրոջ սեղան՝ ՄԱԿ-ի մարդու իրավունքների հարցերով հանձնաժողովի եզրափակիչ դիտարկումների իրականացման վերաբերյալ։ Քննարկմանը բացման խոսքով հանդես եկան Հայաստանում Եվրամիության պատվիրակության քաղաքական, տնտեսական, մամուլի և տեղեկատվության բաժնի ղեկավար Օննո Սիմոնսը և Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրեասյանը։ 2012 թվականի հուլիսին ՄԱԿ-ի մարդու իրավունքների հարցերով հանձնաժողովը հաստատել է իր եզրափակիչ դիտարկումները քաղաքացի և քաղաքական իրավունքների մասին միջազգային պայմանագրի Հայաստանում իրականացնելու մասին։ Հանձնաժողովը կոչ է արել Հայաստանին ստեղծել բոլոր անհրաժեշտ պայմանները մարդու իրավունքների պաշտպանի կողմից իր մանդատի ամբողջական և անկախ իրականացման համար։ Մեր առաջին խնդիրը դեռ ոչ բավարար ֆինանսավորումն է, եթե չասեմ թեր ֆինանսավորումը, որն էլ ես վստահ եմ, որ կառավարության աջակցությամբ և բոլորիդ աջակցությամբ 2014 թվականի հունվարի 1-ից կլուծվի։ Մինչ այս մենք այդ բացը լրացրել ենք Եվրոմիության շնորհիվ, որի ներկայացուցիչը Օննո
Սիմոնս այսօր ինձ այստեղ եւ մենք կարողացել ենք դանել ԵԱԿ-ի աջակցությամբ կարողացել ենք անել այլ կառույցների, բայց ես ասել եմ դեկտեմբերին, որ մենք հրաժարվում ենք միջազգային դրամաշնորներից, որովհետեւ ինչքան էլ մեր եվրոպացի գործընկերները լավ գործընկերներ են, կարծում եմ մեզ պետք է լիարժեք ֆինանսավորի մեր հասարակությունը, մեր ժողովուրդը, մեր պետությունը, մեր պետական բյուջեն։ Հանձնաժողովը նաեւ արտահայտել է իր մտահոգությունը խտրականության մասին համապարփակ օրենսդրության, կանանց եւ տղամարդկանց հավասարության մասին կոնկրետ օրենքների, ինչպես նաեւ ընտանեկան բռնության բոլոր դրսևորումների քրեականացման մասին օրենսդրության բացակայության վերաբերյալ։ Մտահոգիչ են նաեւ սերով պայմանավորված հղիության արհեստական ընդհատման աջող միտումները։ Ապրիլի 22-ին Հայաստանում Եվրամիության կենտրոնում անցկացվեց զանգվածային լրատվության միջոցներում էներգետիկական քաղաքականության եւ շենքերի էներգոարդյունավետության հարցերի լուսաբանման առանձնահատկությունները թեմայով դասընթաց լրագրողների համար։ Դասընթացի կազմակերպիչներն են Ինոգեյթ ծրագրի շրջանակներում Եվրամիության էներգախնայողության նախաձեռնությունը, Արևելյան Եվրոպայի եւ Կենտրոնական Ասիայի երկրներում նախագիծը։ Դասընթացի նպատակն է զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչներին իրազեկել էներգոարդյունավետության եւ շենքերում էներգախնայողության հիմնախնդիրների, արդյունավետ լուծումների ներդրման հաշվին շենքերում էներգիայի խնայողության, էներգետիկական և տնտեսական ներուժի, էներգոարդյունավետ հասարակության և էներգիայի ռացիոնալ օգտագործման հասարակության ձևավորման ուղղությամբ պետության քաղաքականության մասին։ Դասընթացի շրջանակներում մասնակիցները հնարավորություն ստացան ոչ միայն կարևոր և օգտակար տեղեկություններ լսել, այլ նաև ստանալ մասնակիցների պատասխանները։ Հանդիպումը բանավիճային հարթակ է կարծիքների փոխանակման, զանգվածային լրատվության միջոցներում էներգետիկական քաղաքականության և շենքերի էներգոարդյունավետության հարցերի լուսաբանման բնագավառում աշխատանքի փորձի փոխանակման համար։ Մամուլի ազատության համաշխարհային օրը մայիսի 3-ին ինֆորմացիայի ազատության կենտրոնը Հայաստանում Եվրոպական Միության, ԱՄՆ միջազգային զարգացման գործակալության եւ ԵԱՀԿ Երևանյան գրասենյակի հետ համատեղ կազմակերպեց մամուլի ազատություն՝ տեղեկատվություն ստանալու իրավունք խորագրով ֆոտոցուցահանդես։ Մեկ շաբաթյա ցուցահանդեսի նպատակն է բարձրաձայնել տեղեկատվության իրավունքի իրացման մարտահրավերների եւ հնարավորությունների մասին ու հիշեցնել կառավարությանը, զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչներին եւ հանրության լայն շերտերին այդ իրավունքի իրացման գործում իրենց ունեցած դերի մասին։ Ցուցահանդեսում ընդգրկված էր 70 լուսանկար եւ ծաղրանկար, որոնք հետագայում կհրատարակվեն Մամուլի ազատության համաշխարհային օրվան նվիրված հատուկ կատալոգում։ Մամուլի ազատության համաշխարհային օրը համընդհանուր նշվող այն նշանակալից տոներից է, որը շեշտում է տեղեկատվության եւ արտահայտվելու ազատության իրավունքները։ Յուրաքանչյուր ոք սեփական կարծիք ունենալու, այն արտահայտելու, ինչպես նաեւ ցանկացած կրիչով տեղեկություններ ստանալու իրավունք ունի։ Եվրամիությունը միշտ կողմ է եղել տպագիր մամուլի եւ այլ զանգվածային լրատվության միջոցների բազմակարծությանը։ Մամուլի ազատության օրվա կապակցությամբ Եվրոպական Միությունը վերհիշում է բոլոր այդ սկզբունքները եւ արժանին մատուցում բոլոր նրանց, ովքեր փորձում են պայքարել խոսքի ազատության, բազմակարծ մամուլ եւ բազմակարծ լրատվամիջոցներ ունենալու համար։ Ցուցահանդեսին ներկա Հայաստանում ԱՄՆ դեսպան Ջոն Հեֆերն ողջունեց այս նախաձեռնությունը եւ կարեւորեց մամուլի ազատության եւ տեղեկատվության մատչելիության դերը ժողովրդավարության արդյունավետության բարձրացման գործում։ Նա կոչ արեց լրագրողներին հետաքննել եւ վերլուծել տեղեկատվության մասին օրենքի միջոցով հասանելի դարձած տեղեկությունները, այդ խնդիրները ներկայացնել հասարակության լայն շերտերին եւ խրախուսեց ինֆորմացիայի ազատության կենտրոնին շարունակել իր լավ աշխատանքը։ Հայաստանում մայիսի 13-ին մեկնարկեց Եվրամիության համաֆինանսավորմամբ կլիմայի փոփոխության հարմարվողականությանն ուղղված տարածաշրջանային նոր ծրագիրը։ Կլիմայի արևելյան հարթակ ծրագրի մեկնարկային հանդիպմանը ներկա էին Հայաստանում Եվրամիության պատվիրակության, Հայաստանի բնապահպանության նախարարության, միջազգային կազմակերպությունների եւ հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Եվրամիությունը հավատարիմ է բացահայտելու եւ արագ արձագանքելու կլիմայի փոփոխությունների ազդեցությանը։ Արևելյան գործընկերության անդամ յուրաքանչյուր երկիր պարտավորություն ունի ստանձնել կլիմայական փոփոխության մասին իրազեկում իրականացնել։ Պետք է հոգտարվի նաև, որ իրազեկման միջոցառումները կհանգեցնեն գումարների եւ կյանքի խնայողության, ինչպես նաև կձեռնարկվեն միջոցառումներ, որոնք կնվազեցնեն կլիմայի փոփոխությունների ազդեցությունը։ Պետք է ավելի լավ կառավարում իրականացվի, պետք է պահպանվեն շինարարական բոլոր նորմերը։ Ծրագիրը, որն իրականացվում է Եվրոպական Միության, Ավստրիական Զարգացման Գործակալության, Ավստրիական Կարմիր Խաչի Ընկերության եւ Բնության Համաշխարհային Հիմնադրամի համատեղ ֆինանսավորմամբ, նպատակ ունի նպաստել
պատրաստելու կլիմայի փոփոխության ոլորտի քաղաքականության մշակման առաջընթացին, աջակցելու արևելյան գործընկերության պետությունների քաղաքացիական հասարակության զարգացմանը, ինչպես նաև զարգացնելու արևելյան գործընկերության քաղաքական գերակայությունները բնապահպանության կառավարման և կլիմայի փոփոխության ուղղությամբ, ոլորտի ակտիվ հասարակական կազմակերպությունների միջև ցանցի ձևավորման և պետական մարմինների և Եվրամիության համապատասխան կառույցների հետ կլիմայի փոփոխության վերաբերյալ արդյունավետ բանակցություններ իրականացնելու միջոցով։ Կլիմայի փոփոխությունը շատ մեծ ազդեցություն ունի, բացասական ազդեցություն կարող է ունենալ յուրաքանչյուր ոլորտում։ Բոլորիս հայտնի է, որ այդ ազդեցությանը հարկավոր է ինչ-որ ձևով արձագանքել։ Եվ այդ արձագանքման նպատակով մենք անհրաժեշտ է, որ համախմբենք մեր բոլորի ուժերը, մասնավորապես հասարակական հատվածի ուժերը և կարողությունները, ստեղծելով մի պլատֆորմ, արևելյան հայկական ֆորում, պլատֆորմը, որը կարձագանքի կլիմայի փոփոխության ազդեցությանը, հնարավորություն կնձեռի աջակցելու ռազմավարության մշակման գործընթացին։ Հայաստանի երիտասարդ կանանց ասոցիացիան Գյումրիի ժողովրդական ճարտարապետության և քաղաքային կենցաղի թանգարանում կազմակերպեց «Կյանքից դեպի արվեստ» խորագրով նորարարական ցուցահանդես։ Ցուցահանդեսին ներկայացված էին Հայաստանի, Վրաստանի և Ուկրաինայի 21 երիտասարդ նկարիչների, ապագա ճարտարապետների և ոճաբանների աշխատանքները, ովքեր ցուցահանդեսին նախորդող 10 օրերին Գյումրիում մասնակցեցին մշակութային համաժողովի։ Եվրամիության աջակցությամբ իրականանում է մշակույթի նոր շունչ ծրագիրը, որը տարածաշրջանային է և ընդգրկում է Հայաստանի Հանրապետությունը, Ուկրաինան և Վրաստանը։ Ծրագիրը նպատակ ունի նոր շունչ հաղորդել մշակույթին այդ երեք երկրներում, մասնավորապես թանգարանները ավելի աշխուժացնելու միջոցով։ Մշակույթի նոր շունչ հարստաց շուժ արագություն արվեստների կյանքով ծրագիրը ֆինանսավորվում է Եվրամիության կողմից։ Ծրագրի հիմնական նպատակներն են ավանդական մշակութային ժառանգության հիման վրա խրախուսել և տարածել մշակույթային և ստեղծարար և նորարարական լավագույն օրինակները, ինչպես նաև թանգարանների հետ համագործակցության գործընթացում ընդգրկել հասարակական կազմակերպություններին, ստեղծագործ միավորումներին և անհատեղինակներին, թանգարանների նոր կյանք հաղորդելու, նոր այցելություններ ապահովելու և հանրության համար ավելի բաց ու գրավիչ դարձնելու համար։ Այս սկավառակ իմ ձայնասկավառակների հավաքածուից է, և նրա վրա ոչ մի նշում չկա, որ այն արտոնագրված է կամ կատարողը տվել է իր համաձայնությունը այն ձայնագրելու և վաճառելու համար։ Ինչ է ստացվում։ Արդյոք սա հեղինակային իրավունքների բացահայտ խախտում չէ։ Իմ և մեր բազմաթիվ հեռուստադիտողների կասկածները փառատելու համար մեր հաղորդման այս հատվածում մենք անդրադարձել ենք մի շատ կարևոր խնդրի։ Այն է մտավոր սեփականության իրավունքների պաշտպանությունը Հայաստանում և Եվրամիության Twinning ծրագրի մասին, որի նպատակն է մտավոր սեփականության իրավունքների կիրարկման համակարգի հզորացումը։ Յան Վելենդորֆը 1 տարուց ավելի է, ինչ Հայաստանում է։ Նա մեզ դիմավորեց հայերեն բարևով և հպարտությամբ ասաց, որ սկսել է մի քիչ հայերեն խոսել։ Նրան այժմ Հայաստանի հետ կապում է ոչ միայն աշխատանքային գործուղումը, այլև սերն ու կապվածությունը, որը զգում է իր գործընկերների, Հայաստանի, ինչպես նաև հայերի նկատմամբ։ Յանն Եվրամիության Twinning ծրագրի ռեզիդենտ խորհրդատու է։ Ծրագրի կարևորագույն նախապայմաններից մեկն այն է, որ Twinning ծրագրի ընթացքում խորհրդատուն բնակվում է շահառու երկրում և աշխատում տեղական կազմակերպությունների հետ լավագույն արդյունք ունենալու համար։ Եվրամիության այս Twinning ծրագիրը, որը սկսած 2012 թվականի փետրվարից կյանքի են կոչում Յաննեն և նրա հայաստանյան ու եվրոպական գործընկերները, ուղղված են մի շատ կարևոր ոլորտի իրավակիրարկման համակարգի հզորացմանը, այն է՝ մտավոր սեփականության իրավունքներին։ Twinning ծրագիրն աշխատում է մտավոր սեփականության համակարգի հզորացման շրջանակներում։ Այն ունի 3 բաղկացուցիչ մաս։ Առաջին բաղադրիչը վերաբերում է միջգերատեսչական համագործակցությանը, երկրորդ բաղադրիչը հասարակության իրազեկումն է, իսկ երրորդ բաղադրիչը վերաբերում է կարողությունների զարգացմանը։ Տվյալ մարդկանց, ովքեր ներգրաված են այս գործընթացներում, ծրագրի կոմպոնենտները միմյանց հետ փոխկապակցված են, դրանք հավասարապես կարևոր են ոլորտի հավասարաչափ զարգացման համար։ Ըստ օրենքի, եթե հեղինակը ստեղծում է ստեղծագործություն, ապա առաջի հեղինակ ճանաչվելու իրավունքը տրվում է իրեն, և առաջի իրավատերը հանդիսանում է հենց ինքը հեղինակը։ Եթե հեղինակը իր կյանքի ընթացքում փոխանցում է օգտագործման իրավունքը որևէ կառույցին, ապա այդ կառույցը կարող է հանդիսանալ որպես իրավատեր։ Իսկ հեղինակի մահից հետո 70 տարվա ընթացքում այդ իրավունքը, օգտագործման իրավունքը, փոխանցվում է ժառանգներին։ 70 տարին անցնելուց հետո
Կարելի է այդ հեղինակի ստեղծագործությունները օգտագործել առանց թույլտվության, ազատ, առանց գումար վճարելու, բայց չխախտելով նրա անձնական իրավունքները։ Մտավոր սեփականության արդյունավետ և հուսալի համակարգն օգնում է բոլոր երկրներին հասկանալու, որ մտավոր սեփականության ներուժը տնտեսական զարգացման և սոցիալական մշակութային բարեկեցության հզոր գործիք է։ Մտավոր սեփականության համակարգն օգնում է հեղինակի և հանրության միջև հավասարակշռության պահպանմանը, ստեղծելով մի միջավայր, ուր ստեղծագործական ու նորարարական գործունեությունը կարող է ծաղկել հոգուդ բոլորի։ Մտավոր սեփականությունը բաժանվում է երկու հիմնական ոլորտի. Արդյունաբերական սեփականություն, որը ներառում է գյուտերը, ապրանքային նշանները, արդյունաբերական նմուշներն ու աշխարհագրական նշումները և հեղինակային իրավունք, որը վերաբերում է գրական, երաժշտական, արվեստի, ինչպես նաև ճարտարապետական ստեղծագործություններին։ Հայաստանի Հանրապետությունում մտավոր սեփականության պահպանության ազգային համակարգի ձևավորումը սկսվել է 1992 թվականի հունվարին։ 2002 թվականին ստեղծվեց մտավոր սեփականության գործակալությունը, որն ունի Հայաստանի Հանրապետության էկոնոմիկայի նախարարության կազմում գործող առանձնացված ստորաբաժանման կարգավիճակ։ Մենք այսօր հնարավորություն ունենք արկեղած դեպքում օգտվել համապատասխան այդ օտարերկրյա կազմակերպությունների տվյալների բազաներից, ստանալ տեղեկատվություն, օգտագործել փորձակության ժամանակ եւ այլն։ Կա փորձի փոխանակման անհրաժեշտություն, որովհետեւ կան երկրներ, որտեղ նման կառույցները ավելի քան 100 տարվա գուցե ավելի պատմություն ունեն եւ անցել են որոշակի ճանապարհ, որը մենք փորձում ենք անցնել շատ կարճ ժամանակահատվածում։ Twinning ծրագրի կիրառումը հենց այս ոլորտում իսկապես տեղին է, կարծում են մասնագետները, քանի որ Հայաստանում մտավոր սեփականության իրավունքների խախտումներն այնքան շատ են, որ դրանք խախտելը դարձել է սովորական երևույթ, իսկ դրանք պաշտպանելը հակառակը անսովոր։ Բոլորովին վերջերս ամբողջ համաշխարհային մամուլը ողողված էր այն լուրով, որ Apple-ը 21 միլիոն է փոխանցել շվեյցարական դաշնային երկաթուղիներին մտավոր սեփականության իրավունքի խախտման համար։ Շվեյցարական երկաթուղիները մեղադրել էր Apple-ին, որ iPad պլանշետների օպերացիոն iOS 6 համակարգում ժամացույցը նման է եղել շվեյցարական երկաթուղիների ժամացույցին, իսկ կարմիր վարկենասլաքով ժամացույցը Շվեյցարիայի խորհրդանիշներից մեկն է։ Նույնպիսի հետևողականությունը եւ մտավոր սեփականության իրավունքը պաշտպանելու ձգտումը ողջ աշխարհում ընդունված երևույթ է, եւ այս շղթայում հավասարապես կարևոր է բոլոր կողմերի իրավագիտակցությունը եւ իրազեկումը։ Հայաստանում ոլորտը բազմակողմանի զարգացման կարիք ունի։ Չկան մասնավոր սեփականության իրավունքի ոլորտում մասնագիտացված փաստաբաններ, դատավորներ։ Twinning ծրագրի շրջանակներում անցկացվում են նաեւ ոլորտի բոլոր պատասխանատու մարմինների վերապատրաստման դասընթացներ։ Եթե չկա մտավոր գործունեության արդյունքների կիրառում, զարգացման մասին խոսելը լրիվ ավելորդ է։ Վերջին հաշվով ցանկացած զարգացում, ես նկատում եմ տեխնիկա, գիտության եւ այլն, դա անպայման մարդու մտքի արգասիքի հետ ակավում։ Խորը եւ համապարփակ ազատ առևտրի գոտու համաձայնագրի շրջանակներում Հայաստանը ստանձնել է օրենսդրությունը եվրոպականին մոտարկելու պարտավորություններ։ Դրանք նվազագույն պայմաններն են, որպեսզի Հայաստանը կարողանա մուտք գործել միասնական եվրոպական շուկա։ Հայաստանը մասնակցում է խորը եւ համապարփակ ազատ առևտրի գոտու համաձայնագրի կնքմանը, եւ համաձայնագրի կետերից մեկն էլ մտավոր սեփականության իրավունքի համակարգի հզորացումն է։ Այժմ արդեն արդյունքները շատ են, բայց ցանկանում եմ նշել, որ ոլորտի լիարժեք կազմման համար անհրաժեշտ է, որ միմյանց հետ համագործակցեն տարբեր կառույցներ, ինչպես ոստիկանությունը մաքսային ծառայության հետ։ Նախկինում դրանք դարձյալ միմյանց հետ համագործակցում էին, սակայն այժմ այդ համագործակցությունն ավելի բուրն է եւ հասցեագրված։ Ստացվում է, որ կարողությունների հզորացման ուղղությամբ մեր քայլերը հաջողված են, քանի որ նրանք միմյանց հետ աշխատում են ավելի արդյունավետ։ Մտավոր սեփականության պահպանությունն ու ոլորտի զարգացումը նպաստում են տնտեսության աճին, ստեղծվում են նոր աշխատատեղեր եւ արդյունաբերության նոր ճյուղեր ավելի բարեկեցիկ դարձնելով մարդկանց կյանքը։ Մեզ մոտ մտավոր սեփականության իրավունքի խախտումներն առկան գրեթե բոլոր ասպարեզներում, չկա մի ոլորտ, որի մասին խոսելիս կարելի է բացառել հնության դեպքերը։ Ապուրինի ձայնասկավառակների առկայությունը շուկայում փորձեց կրճատել հսկիչ նշանների միջոցով տեսաձայնային մագնիսական կնիչների պարտադիր դրոշմավորման մասին օրենքը։ Բացառիկ իրավունքը տրված է հեղինակին, ապա հեղինակը կարող է վարձել փաստաբան, իսկ փաստաբանը գործը ներկայացնել դատարան, եթե իհարկե խաղաղ հարցը չի լուծվում։ Հիմա խնդիրը նա է, որ մեզ մոտ ընդհանրապես ասեմ, որ դիտվում է ինֆորմացիայի բացակայություն։ Հայաստանը դեռ շատ անելիք ունի այս հարցով։ Առաջինը, ես ասեմ, փաստաբանները շատ չեն։ Ինքն ընդհանրապես մտավոր սեփականությունը, նաև հեղինակային իրավունքը մասնագիտություն է արդեն։ Հայաստանում չնայած հեղինակային իրավունքի պաշտպանության մասին օրենքը լիակատար կերպով գործածելի դարձնելու ջանքերին, Հայաստանում դեռ շատ խնդիրներ կան այս բնագավառում։ Twinning ծրագրի կազմակերպիչները հուսով են, որ ծրագրի ավարտից հետո մտավոր սեփականության համաշխարհային օրը Հայաստանում կնշվի առանց մտավոր սեփականության իրավունքի խախտումների։ Thank you.
Իմացեք ձեր իրավունքների մասին և պաշտպանեք դրանք ցանկացած պարագայում։ Այսպիսին էր Եվրոպան այսօր։